Այսօր աշխարհի մեջ միան երեք պետություններ կան, որոնք խոհապանության դոն ունին. Ամերիկայի միացյալ նահանգները, Կանադան և Ֆիլիպինը. Եթե աշխարհի բոլոր պետությունները խոհապանության օրն ունենային, հավանաբար մեր այս աշխարհի վիճակը դարբերվի։ Աստված կփապակի, որ մենք ուրախ լինենք, եթե 100-րդ սաղմոսը գարտակ տեսնենք, որ ուրախություն և ցնծություն բարերը հաճախ գտնված են։ Ուրախությունով ահայեցեք, ցնծությունով ծառայեցեք Տերոջը, ուրախ երգերով փառավորեցեք անոր անունը, ուրախ երգերով մտեցեք անոր, ուրախ երգերով մտեք անոր սրահներին ներս։ Աստված կփապակի, որ իր ժողովուրդը ուրախ լինի։ Եվ նույն սաղմոսը մեզի գիշեցնե, թե մենք Աստծո հոտի պատկանող ոչխարներն ենք։ Հետևաբար մեր պարտականությունը հետևել մեր Փարի հովիվին, ընդունենք անոր առաջնորդությունը, որտև անիկա գիտե լավագույն արոտավայրերը ուր են և հանդարտ ջուրի ամենալավ արգակները ուր գտնվի։ Եթե մեր ժենք, մեր դիրոջ առաջնորդությունը ուղեկով լույս պիտի լինի, պիտի գործվինք այս աշխարհի մեջ և պիտի գործընցնենք մեր հոգին փրկությունը։ Շնորհ ստացողը միշտ երախտավար կլինի։ Այս Սուրբ Քրային ճշմարտությունը շեշտված է Ուգասու ավետարանի 7-րդ գլուխի 36-րդ համարի մինչև 50-րդ համարի մեջ գտնվող պատմության մեջ։ Այստեղ կարդալու երկու անձերու, որոնք իրարու հակապատկերն են։ Առաջին անձը փարոյական անգում ունեցող Գիմն է, իսկ երկրորդ անձը Սիմոն Կոչեցյան Փարիսեցին է, որ հարկված էր իր շրջավարի մեջ և ջանցված էր որպես պարեսիտ և ուղամիտ մարդուն։ Այս կինը իր համայնքի ընկերային բոլոր օրենքները խախտեց։ Իր գլուխի մազերը շալով չէր ծածկած։ Այդ օրերում պարեշնոր գիները և իրենց ունեն թուրս կելնային, իրենց գլուխի մազերը շալով գծածկեին։ Այս կինը այդ սովորության չհետևեցավ։ Եվ ուրիշ սովորության մհագարակ ընթացավ։ Ան համարձակություն ունեցավ թպչելու այլ մարդումը հանրության առջև։ Այդ օրերու պատիշնոր կանայքը հանրության առջև և տեկ չէին տպչեր այլ մարդումը։ Այս գինը լսած էր Հիսուսի պատկանները, թարցի է գածեր, ավաշխարած էր, հրաժարած էր իր մերսալից կյանքեն և ուզեր իր խոր իր արտաքին հայտնել իր պրկչին։ Եվ երբ լսեց, թե Հիսուս հյուրն էր Սիմոն Փարիսեցին, այնտեղ գնաց իր հարկարքի դուրքը բարձրացնելու։ Սիմոն Փարիսեցին Հիսուսին անարգած էր։ Ինչպես։ Այդ օրերու սովորության համաձայն հյուրընկալը ուներ որոշ պարտականություններ։ Հյուրընկալին պարտականությունն էր իր հյուրին թիմավորել դանսեմին և անոր համբուրել աջ այգին վրա։ Այս սովորություն դեղին գա միջին արևելքի մեջ, հաճախ կտեսնենք այլ մարդիկ իրար համբուրեն, այսկա չի նշանակել, որ միասեր են, բայց
կարկանքի նշան է։ Եվ հետո հյուրընկալին բարդականություն էր իր ծարային հրահանքեր, որ իր հյուրին փոշիով պատված ոտքերը լվա։ Եվ անոր կուլուխը ամուշահոր դյուղով ոծեր։ Սիմոն պարիսեցին այս բոլոր սովորություններուն չհետևեցավ։ Երբ Հիսուսը եկավ, Սիմոն պարիսեցինը անոր չթիմավորեց, Հիսուսին չթիմավորեց, Հիսուսին չամտուրեց, ձարանին չհրանքեց, որ Հիսուսի ոտքերը լվա, ոչ արանու կրուխին յուղոց էր։ Այս կին հրավ ինչ որ Սիմոն պարիսեցին չգադարեց։ Այս կինը Հիսուսի ոտքերը լված ոչ թե չուրով, այլ իր արդյունքներով։ Այս կինը Հիսուսի ոտքերը չորցուց ոչ թե սրբիչով, այլ իր երկար մազերով։ Եվ այս կինը Հիսուսի գլուխը օծեց անուշահոտ թանկապինիով։ Սիմոն պարիսեցին, որ մեծ հարուստ անցներ, Հիսուսին ճաշի հրավիրեց, որ մեծ զողություն մչեր իր նման մարդում համար։ Բայց այս կինը, իր երախտագիտությունը հայտնեց Հիսուսին, որտեղ իր կյանքը փոխարինված էր, անոր դալով իր ունեցած ամենաթանկագին արարքան։ Այդ անուշահոտ յուղը, որով Հիսուսի մարմին օծեց, բավական թանկագին էր, բավական թանկարժեք էր։ Ահավասիկ անցումը, որ Հիսուսի շնորհքով նոր կյանքը ստացավ, փրկությունը ստացավ, և արդարացրեց իր սերը, համակրանքը և երախտագիտությունը, իր փրկչին նվիրելով իր ունեցածին լավատքույնը։ Շնորհքը ստացողը միշտ երախտավարդ կլինի։ Եվ հիմա դերնական աղոտքի երկելով պիտի եզրափակենք մեր աշխարհի պաշտպանությունը։